Սահակյան, խնդրում եմ ներկայացնեք, ինչ համար են պարոն Ասլանյանին ձերբակալել իրավական հիմքերը և ինչ է հետո սպասվում։ Ակնհայտապորենի գրական հետապնդում է սկսվել Ասլանյանի նկատմամբ, կարծում եմ, որ հանրությունը տեղեկացված է ընտրությունների արդյունքների մասին, գիտենք նաև, որ երկու օրից պետք է ավականու նիստ պետք է լիներ, որտեղ արդեն քաղաքապետի ընտրության հարցը պետք է քննարկվեր, սակայն նկատի ունենալով այն հանգամանքը, որ հայց է ներկայացվել դատարան, մեկ շաբաթով ըստ էության հետաձգվել է այդ նիստը, և այս ընթացքում, չգիտես ինչուս են, տարօրինակաբար զուգադիպել են այս իրադարձությունները, չնայած մեր համար տարօրինակություններ չեն դա, և մենք գտնում ենք, որ այս ամենը հատուկ նպատակով է իրականացվել, որպեսի քրեական հետապնդում սկսեն և Ասլանյանին կալանավորեն, որպեսի այդ նիստին Ասլանյանը չկարողանա ներկայգտնվի, ինչը բնականաբար կլինի իրավունքի լուրջ խախտում։ Ասեմ, որ նա մեղադրանք է առաջադրվել, մեղադրանքները հրապարակվել են, և այդ մեղադրանքը ակնհայտապորինի է, նա ձերբակալվել է դատարան ներկայացնելու նպատակով նրան, և միջնորդություն է ներկայացվել դատարան նրա նկատմամբ կալանքը որպես խափանմիջոց ընտրելու նպատակով։ Ըստ օրենքի 18 ժամվա ընթացքում, քանի որ նա ձերբակալվել է 17:25, 18 ժամվա ընթացքում պետք է նիստը տեղի ունենա։ Թե երբ տեղի կունենա այս պահին դեռ հայտնի չէ, միջնորդությունը դատարան ներկայացնելուց հետո արդեն և տեղեկանալուց, թե ով է լինելու քննող դատավորը, նոր մենք կտեղեկանանք, թե դատական նիստը երբ տեղի կունենա։ Պաշտոնական լիազորությունների անցում, պաշտոնական դիրքի չարաշահում, պաշտոնական կեղծիք, և այս ամենը որևէ իրավական հիմք չունի, բացարձակ, որովհետև նրա կողմից կատարված բոլոր գործողությունները եղել են օրենքի սահմաններում, և բնականաբար նրան մեղադրանք առաջադրվել չէր կարող։ Այսինքն պարոն Ասլանյանին հրավիրել են հարցաքննության։ Չեն հրավիրել ընդհանրապես, միանգամից ձերբակալել են, ձերբակալման որոշում է եղել, ինչպես գիտենք, քրեական դատավարության օրենսգիրքը փոխվել է, և օրենսգրքում սահմանվել է ևս մեկ կետ, որտեղ իրավունք ունեն անձին ձերբակալելու, դատարան ներկայացնելու համար, այս հիմքով էլ նա ըստ էության ձերբակալվել է, որպեսզի ներկայացնեն դատարան։ Ինչ սպասենք Տիկին Սահակյան, ինչ ակնկալիքներ ունենանք, ինչպեսի որոշում կկայացվի, մի փոքր կմանրամասնեք, դուք կարող որոշում։ Գիտեք, քանի որ արդեն իսկ գործընթացը նախաձեռնվել է քաղաքական իշխանության հրահանգով, շարունակական գործընթացները ևս ցավոք սրտի տեղի են ունենալու այդ ծիրի մեջ։ Եթե իրավական առումով խոսենք, արդեն իսկ այս գործընթացը չպետք է տեղի ունենար, և հիմա անազատության մեջ Մամիկոն Ասլանյանը չպետք է գտնվեր, բայց փաստը այն է, որ նա անազատության մեջ է, և կանխատեսել, թե հետագայում այս քաղաքական հետապնդումը ինչ դրսևորումներ կունենա, այս պահին անշնորհակալ գործ է։ Տեսեք, մենք տևական ժամանակ է առնչվում ենք քաղաքական հետապնդումների այնպիսի որակի հետ, որ անգամ տրամաբանական բացատրություն գտնել թե ժամկետների, հոդվածների, մեղադրանքների հետ կապված անիմաստ է։ Անիմաստ է, այստեղ ոչ մի տրամաբանություն փնտրել պետք չի։ Այն, որ Մամիկոն Ասլանյանը փաստացի մեղադրվում է ընտրություններում իշխանության կամքին հակառակ հաղթանակ տանելու մեջ, դա փաստ է։ Այն, որ նրա այսօրվա ձերբակալումը ուղիղ կապված էր երկու օր հետո նշանակված ավագանու նիստը որևէ կերպ տապալելու հետ, դա էլ է փաստ։ Բայց սա ինչ արդյունք կտա այդ առումով, ես կանխատեսել չեմ կարող, Մամիկոն Ասլանյանը վստահ է, որ որևէ արդյունք չի տալու, և վանաձորցու քվեն իրացվելու է օրենքով սահմանված կարգով, բայց դա ինչ հետևանքներ կունենա իր անձնական ազատության հետ կապված, այս պահին կանխատեսել ոչ ոք չի կարող։
Կարծեք թե մենք հիմա նախադեպը էլի ենք ունեցել կապված Վարդենիսի հետ եւ ի տեղյակեք որ նորից նույն նկատառումներով Բերման էին ենթարկել այն ուժին, ով հավաքել էր ձայների մեծամասնություն։ Սա եւս նմանատիպ օրինակ է եւ քաղաքացիական պայմանագիրը եւ իշխող խմբակցությունը ինքը ցանկանում է այսպես արտահայտել իր բողոքը չակերտավոր։ Ցավալին գիտեք որն է, որ քաղաքական հետապնդումները գոնե պիտի փորձ արվի քողարկել թեկուս քաղաքական շահի տեսակետից, բայց մենք գործ ունենք իրավիճակի հետ, երբ որևէ բան չի քողարկվում, ամեն ինչ արվում է բաց հրապարակային եւ անգամ փորձ չի կատարում քաղաքական իշխանությունը որևէ կերպ այսպես քողարկելու իր ուղի հրահանգները եւ նպատակները։ Սա ուղղակի մենք աբսուրդ ենք այս առումով ասել։ Կհաջողվի իշխանությանը լրացնել ի վերջո ընդդիմությանը, քանի որ հասկանում ենք, որ փորձ է արվում անընդհատ ընդդիմությանը լրացնել նման քրեական օրենսգրքի այսինչ հոդվածությունների համաձայն։ Ցավոք սրտի, ես ընդդիմության անունից խոսել չեմ կարող, որովհետև ես քաղաքականությամբ չեմ զբաղվում, բայց զուտ այսպես եթե նայենք համաշխարհային պատմությանը, որևէ իշխանության երբեք չի հաջողվել բոլորին լրացնել։ Այսպես կապված կլինի իհարկե դատարանի կողմից կայացվելիք որոշումից։ Գիտեք ով է դատավորը։ Դեռ ոչ, դեռ որևէ տեղեկություն չունենք, ում կմակագրվի, երբ կնշանակվի դատական լիստ։ Պարոն Ասլանյանը դեռ կմնա այստեղ, ինչքան ժամանակ։ Պարոն Ասլանյանին կտեղափոխեն, եթե հիմա արդեն չեն տեղափոխում, ձերբակալվածների պահման վայր։ Հետո դատարան։